Սեպտեմբերի 9-ին կայացած եւ այս կիրակի կայանալիք տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում նախորդ տարիների համեմատ ավելացել է կանանց մասնակցությունը։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Տիգրան Մկուչյան այսօր տեղեկացրել է, որ սեպտեմբերի 9-ին կայացած ընտրություններում 379 համայնքի ղեկավարի պաշտոններում 9 գին է հաղթել։ 379 համայնքում առաջադրված է եղել 716 թեկնածու, իսկ ավականու պաշտոնի համար 4075 թեկնածու, որոնցից ընտրվել են 2905-ը։ Ամենատարեց համայնքի ղեկավարը դսեղում է ընտրվել, 77 տարեկան է, ամենաերիտասարդը 27 տարեկան Շիրակի համայնքներից մեկում։ Համայնքապետերի պաշտոններում բնականաբար գերակշռեն հանրապետական կուսակցության ներկայացուցիչները 235 հոգի, 21 համայնքապետ ՊՀԳ-ից է, 16-ը դաշնակցությունից և 9 հոգի ՕԵԿ-ից։ Ներկայացված է եղել վերահաշվարկի 15 դիմում 5 համայնքից, որտեղ վերահաշվարկից հետո էական խախտումներ չեն հայտնաբերվել։ Ի սեպտեմբերի 23-ին 318 համայնքում բնակիչները կընտրեն իրենց ղեկավարներին և ավականու անդամներին։ Արդեն տպագրված են քրեաթերթիկները և Տիգրան Մկուչյանի տեղեկացմամբ ընտրությունների ընթացքին հետևելու են ինչպես տեղական, այնպես էլ եվրոպացի 20 դիտորդ։ Մկուչյանը անդրադարձել է նաև ընտրական օրենսգրքում առաջարկվող այն փոփոխությանը, որով ընտրելու իրավունք պետք է ընձեռվի նաև արտասահմանում գտնվող Հայաստանի քաղաքացիներին։ Մկուչյանի խոսքով այդ իրավունքը չընձեռելը մարդու իրավունքների կոնվենցիայի խախտում չէ։ Ամրագրվել էր, որ դիմողների ֆինանսական, ընտանեկան, մասնագիտական կյանքի խզումը, որի պատճառը կարող է հանդիսանալ Հունաստան մեկնելը քվեարկելու նպատակով, չի նշանակում անհամաչափություն ընտրական իրավունքի խախտման հարցում։ Այսինքն վերին պալատը գտել էր, որ արտերկրում բնակվող քաղաքացիների նման հնարավորության ընձեռելը դա բնական է, որոշում է համապատասխան երկրի օրենսդիր մարմին, իսկ նման իրավունքի չվերապահումը դա բնավ չի կարող ընկալվել որպես մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայի ամրագրված իրավադրությունների խախտում։